Թիմ Տելեկոմ Արմենիան շարունակում է 25 ջիպոն գերհզոր նոր սերնդի ցանցին լայնումը Հայաստանում։ Վերջին շաբաթների ընթացքում ընկերությունը կառուցեց ուսահագործման հանձնեց օպտիկամանրաթելային գերժամանակակից տեխնոլոգիայով այս ցանցը Սյունիքի մարզի Քաջարան համայնքում։ Նորագույն ցանցը արդեն հասանելի է քաղաքի ավելի քան 2000 բնակարաններում։ Այսինքն համայնքի գրեթե բոլոր բնակիչները, ինչպես նաև քաղաքում բիզնես գործունեություն ծավալած հարյուրավոր գործարարներ կարող են միանալ Թիմ Տելեկոմ Արմենիայի նոր ցանցին և վայելել ինտերնետի անգերազանցելի արագություն և որակ։ Ես 4 կամ 5 ամիս առաջ բացել եմ այս խանութը, օպտիկան քաշել եմ, մնացած գործողությունները արել եմ, բայց 4 ամիսը սպասում եմ, որ ես օպերատորի կապերից օգտվեմ։ Հիմա ես անձամբ օգտվում եմ այդ ծառայություններից և բավականին գոհ եմ իրենց կապի ծառայություններից, իրենց աշխատանքից, իրենց սպասարկումից։ Մի խոսքով իմ համար դա Քաջանի համար ու իմ կարծիքով Հայաստանի համար դա լրիվ նորություն է ու սենց մի բան էլ ասեմ, իմ մտերիմ մարդիկ, արդեն ես իրենց ու ներկայացել եմ ինչա այս կապը, ինչ ծառայություն համատություն, շատերը արդեն իրանք էլ են ուզում օգտվեն այս ծառայություններից։ Մեր թիմը ավարտեց 25 գիգաբիտ պոն տեխնոլոգիայով գերհզոր ցանցի կառուցումը Քաջարան քաղաքում։ Քանի որ աշխարհը շարժվում է դեպի թվայնացում և ցանկացած վայր կարող է լինել աշխատանքի վայր, այսպիսով մենք մարզերում ունենում ենք մի խնդրի լուծում, որպեսզի բնակիչները ունենան անխափան կապ և կարողանան աշխատել տնից։ Սա գերակա խնդիր է ամբողջ աշխարհում և այսօր մենք այդ մասով կաղում ենք Հայաստանում, մարզերում որակյալ և հասանելի կապ լինելու, այսինքն գրեթե բոլոր մարզերում կապի հասանելիությունը կա, բայց որակական չափանիշները այն չեն։ Այս տեխնոլոգիայի հենքով մենք ունենում ենք բարձր մակարդակի որակյալ ծառայություններ և հետաքրքիր լուծումներ, որոնք առաջարկեն ապագայում այս ցանցի միջոցով։ Ինչպես գիտեք, այս պահին տարվում են աշխատանքներ Ջերմուկում, Հրազդանում և Երևան քաղաքի Արաբկիր համայնքում։ Մինչև տարեվերջ այս 3 հատվածներ ամբողջությամբ շահագործման կհանձնվեն։ Ցավոք, մենք 1 տարում չենք կարող ողջ հանրապետության տարածքը վերազինել այս ցանցով, բայց վստահ եմ 2-ից 3 տարիների ընթացքում Հայաստանի գրեթե բոլոր մարզերում և բնակչության 80%-ից ավելը հնարավորություն կունենա օգտվել մեր ծառայություններից այս որակական չափանիշով։ Քաջարանը փաստացի դառնում է Հայաստանում երկրորդ բնակավայրը ամբողջովին վերափոխված նորագույն ցանցով։ Առաջինը Վայոց ձորի գնդևածն էր։ Այս համայնքների, ինչպես նաև Երևանի Դավթաշեն վարչական շրջանի բնակիչներին, արդեն հասանելի են տիեզերական կոսմոպաթետները, որտեղ ինտերնետի արագությունը հասնում է մինչև 1000 մեգաբիտ վարկյանը։ Փաթեթները ներառում են նաև որակյալ IPTV ծառայություն, բջջային և ֆիքսված հեռախոսակապ։ Մինչև տարեվերջ արդիականացվելու են Ջերմուկ և Հրազդան քաղաքների, ինչպես նաև Երևանի Արաբկիր վարչական շրջանի կապի ենթակառուցվածքները։ Թիմ Տելեկոմ Արմենիա, միացիր թիմին։